Դուք ասում եք, որ օ, այսինչ քարոզիչը կրակոտ է, սևականների եկեղեցին հզոր փառաբանություն ունի, գժի պես երգում են, փառաբանում են, դրանց եկեղեցիներում աղաղակ կա, այսինչ հովիվը, այնինչ հովիվը կրակոտ է, լցված է։ Այո, այդպես եք ասում, դուք նայում եք կրակոտ մարդկանց եւ այդպես եք ասում, հիմա սա լսիր, Աստված ունի մի բազմահազարանոց հավատացյալների բանակ, որ գալիս են իր առաջ ջարդված, փշրված, ջարդ ու փշուր եղած, սպառված, կոմպրոմիսների գնացած, մեղքին գերի դառած, եւ այստեղ հարց է առաջանում, ո՞րն է հոգնածությանդ անունը, որ տարել է քեզ մեղքի, ո՞րն է հոգնածությանդ պատճառը, որ տարել է քեզ մեղքի, որ կրակը հանգել է քո կյանքում։ Մի նայիր սրան նրան, մի նայիր նրա սրան նրա կրակին, կրակ պետք է փափագել եւ պետք է Եսայի պես ասել, վառի այն, ինչ անմաքուր է իմ ներսում, Տեր։ Կոնկրետ Եսային գիտեր իր շրթունքներն է, որն է իմ ու քո վառելու տեղը, ասա վառի սա, որ ես էլ լինեմ ուղարկված անոթ։ Ամեն, փառք Հիսուսին։